Հայաստանում կորոնավիրուսին առնչվող վիճակագրությունը մայիսի 12-ի դրությամբ վարակման 146 դեպք է արձանագրվել։ Ինչպես է ազդում կորոնավիրուսը երեխաների առողջության վրա հորիզոնի հատուկ անդրադարձը թեմային։ Կորոնավիրուսով վարակվածների թիվն աշխարհում անցել է 4,250,000-ը, տարբեր երկրների տվյալները օնլայն ռեժիմով։ Փոփոխություններ հանրաքվեի մասին օրենքում խորհրդարանում այսօր ավարտվել է հերթական լիագումար նիստը։ Լիլիթ Մակունցը պատասխանում է Էդմոն Մարուկյանին իմ քայլը խմբակցության ղեկավարի ճեպազրույց ազգային ժողովում։ Դմիտրի Պեսկովը վարակակիր է, կորոնավիրուսով վարակվելու մասին հանրությանը տեղեկացրել է հենց ինքը, Պուտինի խոսնակը։ Թուրքիայում կպահպանվեն կարանտինային խստացումները հաջորդ երրորդ պարետային ժամը կսահմանվի մայիսի 16-ից։ Արտակարգ պատահար Սանկտ Պետերբուրգում հիվանդանոցներից մեկում հրդեհ է բռնկվել, կան զոհեր ու վիրավորներ։ Բարձրացած դուք դիտում եք հորիզոնը։ Հայաստանում վերջին օրվա ընթացքում թեստավորված յուրաքանչյուր 5-րդի մոտ հաստատվել է կորոնավիրուսային վարակը։ Առողջապահության նախարարության տվյալներով իրականացվել է 752 թեստ, արձանագրվել է 146 նոր դեպք։ Հիվանդության ընդհանուր դեպքերի թիվը հասել է 3538-ի, 71 մարդ առողջացել է, մահվան 1 նոր դեպք է եղել։ Մահացածը 82-ամյա կին է, նա ունեցել է ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Մահվան դեպքերի թիվը հասել է 47-ի, առողջացածների 9430-ի։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 2042 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 33313 թեստավորում։ Նախորդ օր արձանագրվել է նաև 2 մահ, որոնց դեպքում պացիենտներն ունեցել են կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 19 է։ Չինացի բժիշկները եւ մոլեկուլյար կենսաբանները պարզել են, որ նոր տեսակի կորոնավիրուսով վարակված երեխաները ծանր թոքաբորբով չեն հիվանդանում, սակայն վիրուսը երկար ժամանակ մնում է նրանց կղանքի մեջ։ Դիտարկումների արդյունքները հրապարակել է գիտական Nature Medicine ամսագիրը։ Նյու Յորքի իշխանություններն էլ հայտարարել են, որ երեխաների շրջանում բորբոքային համախտանիշ է տարածվել, որը կարող է լինել կորոնավիրուսի կողմնակի ազդեցությունը։ Այս տեսանյութը օրեր շարունակ հուզում էր համացանցը, կորոնավիրուսով վարակված կինը անգիտակից վիճակում էր ծնդաբերել, իսկ երեխայի հետ առաջին հանդիպումը 14 օր հետո էր միայն, փոքրիկի մոտ վարակ չէր հայտնաբերվել, բայց ոչ բոլոր նորածինների բախտն է բերում։ Առհասարակ, եթե վարակի տարածման սկզբում ՀՀԿ-ն և տարբեր երկրների բժիշկները այդ ժամանակվա վիճակագրությունը հիմք ընդունելով փաստում էին COVID-19-ը երեխաներին հիմնականում շրջանցում է, ապա այսօր վիճակագրությունն այլ բան է ասում։ Սա Ռուսաստանի առողջապահության նախարարության մայիսի 1-ին տարածած հայտարարությունն է։ Վարակակիրների 7.3%-ը երեխաներ են, նրանցից 11-ը ծանր վիճակում է, 2-ը մահացել է։ Նշում են, նոր դեպքերի մեջ վարակված երեխաների քանակը մեծացել է։ Վիճակագրություն է ներկայացրել նաև Միացյալ Նահանգները, որտեղ առաջին մանկահասակ երեխայի մահը գրանցվել էր մարտի 29-ին։ Երեխան 1 տարեկան չկար, այլ հիվանդություններ ունենալու մասին ոչինչ չի հաղորդվել։ Փոխարենը պատկան մարմինները հաղորդում են։ Մինչև 18 տարեկան վարակակիրների շրջանում մեծ թիվ են կազմում, հատկապես 15-ից 17 տարեկանները, հաճախ արտահայտված ախտանիշներով և առանց ուղեկցող հիվանդությունների, ճիշտ այնպես, ինչպես Դեթրոյթ քաղաքից 5 տարեկան այս աղջիկը մոտ էր։ Նա ամբողջ լացեր լինում եւ ասում էր, որ գլխացավը չի անցնում։ Մենք գաղափար չունենք, թե որտեղ է մեր դուստրը վարակվել։ Նա մի քանի շաբաթ շարունակ տանն է եղել, իսկ նախկինում նրա մոտ առողջական խնդիրներ չեն եղել։ Այս մանրամասները Մարին է պատմել տեղի լրատվամիջոցներին, երկու շաբաթ թոքերի արհեստական շնչառության սարքին միացված մնալուց հետո, սակայն նրա օրգանիզմը չի դիմացել կորոնավիրուսի վարակի առաջացած բարդություններին։ Իսկ բարդություններն ու ախտանշանները երեխաների մոտ տարբեր են լինում, դա փաստում են ծնողների պատմությունները։ Քերթրիսը բարձր ջերմություն կամ չոր ու չդադարող հասչուն էր։ Նա մի քանի օր լաց էր լինում, հետո նկատեցինք, որ նրա մաշկը կարմրել է, աչքերը բորբոքվել են, քնկոտ էր և չէր ուզում ուտել։ Այս պատմությունն էլ երշապատական տղայի Մարին է պատմում Անգլիայի Էսեքս կոմսությունից, նշում է ուղեկցող հիվանդություններ կրկին չեն եղել, երեխան արդեն ապաքինվել է տանն է։ Այս փոքրիկն արդեն Կոլորադոյից է, 4 տարեկան, մայրը բժիշկ։ Չգիտեմ ինչպես բացատրել, թե ինչպիսին է այդ զգացողությունը, երբ դու և քո երեխան, ով ամեն ժամ վատանում է, գտնվում եք նույն սենյակում, երբ դու տեսնում ես նրա մկանները, երբ նա փորձում է շնչել և արտաշնչել։
Մենք արդեն լավ ենք եւ տանն ենք, բայց այս պատմությամբ որոշեցի կիսվել, որպեսզի ծնողները ավելի լրջորեն վերաբերվեն։ What did you want to say? Օրեր առաջ էլ Ֆրանսիայի առողջապահության նախարար Օլիվիե Վերանը 15 երեխաների կորոնավիրուսի նոր ախտանշաններից խոսեց. Բարձր ջերմություն, մարսողական համակարգի հետ կապված խնդիրներ, ցան և անոթների բորբոքում, ինչը կարող է սրտային անբավարարության հանգեցնել։ Բժիշկները դեռ այդ ախտանիշների ու COVID-19-ի միջև առկա կապը ուսումնասիրելու փուլում են։ Իսկ Հայաստանում ապրիլի 21-ի տվյալներով 28 երեխա է վարակվել կորոնավիրուսով, նոր վիճակագրությունը դեռ չեն առանձնացրել։ Մայիսի 8-ի դրությամբ 0-ից 21 տարեկանների շրջանում մահվան դեպքեր չկան։ Իրնամ Կրչյան, Հորիզոն։ Աշխարհում կորոնավիրուսի դեպքերի թիվը գերազանցել է 4,280,000-ը, ներկայացնենք կորոնավիրուսի հետ կապված միջազգային վիճակագրությունը։ Այսպիսով մինչ այս պահ արձանագրվել է 4,287,044 դեպք, 1,544,667 հապաքինվել են, 288,238-ը մահացել։ Այս պահին վարակակիր է համարվում 2,454,139-ը, նրանցից 46,818-ը բավական վատ վիճակում են, նրանք ծայրահեղ ծանր վիճակում են, իսկ 2,407,321-ի մոտ բարդացումներ չկան, վարակակիր են, սակայն հիվանդությունը բարդացված չէ և նրանց վիճակը կայուն է։ Արդեն թարմացումներ կան մի շարք երկրներից, Միացյալ Նահանգներից կան թարմացումներ և միջայժամ արձանագրվել է 1,665 նոր դեպք, 142-ը մահվան ելքով, ըստ այդ Միացյալ Նահանգներում արձանագրվել է 1,387,499 դեպք, 81,937-ը մահվան ելքով, ապաքինվել է 262,225 անձ։ Իսպանիայում 1,377 է նոր դեպքերի թիվը, 176-ը մահվան ելքով, 3 վահամեմատ մի փոքր աճկա Իսպանիայում, սակայն այդ երկրում հայտարարվում է, որ համաճարակաբանական վիճակը գնալով կայունանում է։ 176-ը նոր մահերի թիվը Իսպանիայում։ Ռուսաստանի Դաշնությունում բավական մեծ է դարձյալ այսօր արձանագրված դեպքերի թիվը 10,899 է և տեսնում ենք Ռուսաստանի Դաշնությունը արդեն գերազանցել է Մեծ Բրիտանիային, Իտալիային և հաջորդում է ընդամենը Միացյալ Նահանգներին և Իսպանիային, 232,243 դեպք է ընդհանուր առմամբ արձանագրվել Ռուսաստանի Դաշնությունում։ Թուրքիայում դեռևս նոր դեպքերի մասին արձանագրություններ չկան, Իրանում 1,481 նոր դեպք է արձանագրվել, 48 է նոր մահերի թիվը, իսկ Ադրբեջանում 2,589 է ընդհանուր արձանագրված դեպքերի թիվը, նոր տվյալներ դեռևս չկան, չի թարմացրել Ադրբեջանը, թարմացրել է տվյալները Վրաստանը, 1 նոր դեպք է արձանագրվել, նոր մահեր չկան, ընդհանուր առմամբ 639 դեպք է արձանագրվել և 11 մարդ Վրաստանում մահացել է կորոնավիրուսից։ Այսպիսին էր միջազգային պաշտոնական տվյալները կորոնավիրուսային իրավիճակի վերաբերյալ։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտարարություն է տարածել անդրադառնալով Freedom House-ի անցումային ժողովրդավարության երկրների զեկույցին։ Դեսպանատունն արձանագրել է, որ Հայաստանը գրանցել է ժողովրդավարության բարելավման ամենաբարձր երկամյա ցուցանիշը։ Այս զեկույցի պատմության ընթացքում դեռևս ոչ մի երկիր նման ցուցանիշ չի արձանագրել։ Ազգային ժողովն այսօր աշխատանքները շարունակել է դարձյալ առանց Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայության։ Խորհրդարանը նախ ընդունել է 3 քննարկված 2 նախագծերը, որից հետո շարունակել է մարդու իրավունքների պաշտպանի 2019 թվականի զեկույցի քննարկումը։ Պատգամավորներն իրենց ելույթներում անդրադարձել են ոչ միայն զեկույցին վերաբերող, այլև ներքաղաքական օրակարգի այլ խնդիրների։ Մինչ օրակարգի հարցերի քվեարկությունը իմ քայլը խմբակցությունը 20 րոպե ընդմիջում խնդրեց։ Ազգային ժողովը քվեարկելու էր սահմանադրական օրենք, որի համար հարկավոր էր պատգամավորների ձայների առնվազն 3/5-ը։ Ընդմիջումից հետո երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ 97 կոմ ձայներով ընդունվեց հանրակրվեի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրինագիծը։ Այսուհետ քաղաքացիական հանրակրվե անցկացնելու համար 50,000-ի փոխարեն բավարար կլինի 25,000 հոգու նախաձեռնությունը։ Քվեարկություններից հետո խորհրդարանը շարունակեց մարդու
իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցի քննարկումը, բայց առաջին ելույթը առնչություն չուներ զեկույցի հետ։ Արման Բաբաջանյանն անդրադարձավ պետական համակարգի բարեփոխումների վերաբերյալ իշխանության դիրքորոշմանը։ Հեղափոխության խոստումներից գլխավորներից մեկի դատական համակարգի արմատական առողջացման փոխարեն այսպիսի շրջադարձ։ Արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը երեկ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ քննարկման ժամանակ ջանք ու երանդ չխնայեց վարչապետին ապացուցելու համար, թե ինչու և ինչպես Հայաստանում հնարավոր չէ իրականացնել դատավորների համատարած վեթինգ ու անցումային արդարադատություն, թե ինչու հնարավոր չէ կիրառել բարեվարկության իրական և ոչ թե ձևական կանոններ, որոնք կստիպեն դատավորներին նախկինից տարբերվող գործելաոճ որդեգրել։ Իմ քայլը խմբակցության անդամները չանդրադարձան բարձրացված հարցին, խոսեցին մարդու իրավունքների պաշտպանի զեկույցի բաց թողումներից, մասնավորապես հարց բարձրացրին. Ինչու ոմբուդսմեն իր հաղորդման մեջ չի կարևորել կանանց խնդիրները։ 21-րդ դարում Թավշյա հեղափոխությունից հետո միպի զեկույցում կանանց մասին խոսել երկու տողով, այն էլ նշելով, որ կինը մարդ է, այն էլ արժանապատիվ, սա անթույլատրելի է։ Ինչպես է լինում, երբ դուք կայծակնային արագությամբ արտահայտում եք ձեր վերաբերմունքը այս ամբյոնից հնչեցրած մեր գործընկերոջ տեքստի նկատմամբ, բայց խորքային գնահատական չեք տալիս ստեղծված իրավիճակին։ Ինչ է հակառակ կողմը իր համար նստած հաց ու սոխ էր ուտում, և մեր գործընկերը եկավ և վիրավորական տեքստ հնչեցրեց։ Պատգամավորը օմբուդսմենին անաչարության կոչ արեց, իսկ կանանց իրավունքների ոտնահարման օրենսդրական բաց թողումների մասին խոսեցին նաև այլ պատգամավորներ։ Թերի կրթություն ստանալով եզդիկինը չի կարողանում պատշաճ կրթել և դաստիարակել նաև իր զավակներին, ինչն էլ իր հերթին հանգեցնում է ազգի ընդհանուր ցածր կենսամակարդակին։ Շարունակենք ունենալ ահա այսպիսի կանայք, որոնցից շատերը, այո, հենց իրենք իրենց իրավունքները չգիտեն, իրենք իրենց իրավունքները չգիտեն և իրենք վախենում են դիմել, և ես ձեզ չեմ անդրադառնում։ Մենք խոսում եմ Երևանից կանանց փորձել տարանջատելու մասին և խնդրում եմ ձեզ մի ոգևորվեք, բացարձակ մի ոգևորվեք։ Ընտանիքում բռնության կանխարգելման մասին օրենքը բարեփոխումների կարիք ունի, կարծիք հայտնել Զորաբյանը։ Խոսես նաև մեդիագրագիտության ոլորտում օրենքների մշակման հարցի մասին, երբ Մխիթար Հայրապետյանն առաջ քաշեց դաշտի խնդիրները։ Մեր երկրում, ինչպես և հեռուստատեսության և ռադիոյի ոլորտում, պիտի գործեն նոր կանոնակարգումներ, այդպես և ԶԼՄ դաշտում պետք է լինեն կոնկրետ գործող, գործուն, նոր մեխանիզմներ հավասար և արդար բոլորի համար։ Մշակենք օրենքները, բայց մշակենք այնպես, որ դա երբևէ չդառնա պրեսինգ լրատվամիջոցների գլխին։ Այնպես չի, որ իմ մասին էլ այնպիսի բաներ են գրում, և ասենք, որտեղ ճշմարտությունը, ասենք, հեռու է ճշմարտությունից այնքան, ինչքան ես բրիտանական թագից։ Զորաբան, բայց ես կուզենայի, որ դուք բրիտանական թագին մոտ լինեիք։ Գործընկերոջ մասին ցանկությունները հայտնելուց զատ Վարդանյանն անդրադարձավ երեք վավերացված Լանզարոտի կոնվենցիային։ Ադրբեջանը վավերացրել այդ փաստաթուղթը։ Ինչի մասին ենք մենք խոսում։ Ինչ ենք մենք ասում, չենք կարտացել, բայց դեմ ենք։ Կարևոր եմ համարում ազգային ժողովի կողմից Լանզարոտի կոնվենցիայի վավերացումը։ Այդ կոնվենցիան կնպաստի, և մենք պետք է բոլորս այնպես անենք, որպեսզի արմատախիլ անենք մեր երեխաների նկատմամբ մանկապղծության ցանկացած դեպք։ Կոնվենցիան Արման Թաթոյանի եզրափակիչ ելույթում միակ թեման չէր, որ անդրադարձավ, պատասխանեց նաև պատգամավորների բարձրացրած այլ հարցերին, բայց առավելապես կանգ առավ իր հասցեին հնչած մեղադրանքների վրա։ Մարդու իրավունքների պաշտպանը ոչ թե պաշտպանում է պետությանը քաղաքացուց, այլ քաղաքացուն պետությունից։ Պարոն Վաղարշակ Հակոբյան, չհամարձակվեք մյուս անգամ ձեր ձայնը բարձրացնել մարդկային վրա։ Մյուս անգամ չփորձեք իշխանական դիրքերից խոսել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի հետ, և մյուս անգամ չփորձեք սպառնալ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին։ Կան իրավական պատասխանատվության բոլոր մեխանիզմները, ավելին, դուք նույնիսկ չեք տիրապետում, որ մարդու իրավունքների պաշտպանը չի աշխատում կանոնադրությամբ։ Ես ձեզ քննարկելու ոչինչ չունեմ։ Անընդունելի եմ համարում ձեր թույլ տվեք ասել անհանդուրժող վերաբերմունքը պատգամավորներից մեկի կամ մի քանիսի դիտարկումների և ելույթի նկատմամբ, և այնուամենայնիվ դուք պետք է ավելի հարգալից լինեք ազգային ժողովի պատգամավորների նկատմամբ, մենք բոլորս պետք է ավելի հարգալից և հանդուրժող լինենք։ Հարցի քննարկումն ավարտվեց, իսկ օրակարգի մյուս երկու հարցերը հետաձգվեցին երկու ամիս ժամկետով, քանի որ դրանց հեղինակ Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավորները բացակայում էին։
Վարդուհի Արզումանյան, Հորիզոն. Երեկ երեկոյան ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը Facebook-յան ուղիղ եթերում արձագանքել էր իմ քայլը խմբակցության հրապարակած դիրքորոշման ազգային ժողովում տեղի ունեցած ծեծկրտուքի վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ Լիլիթ Մակունցը 3 խորհրդարանի ամբիոնից հայտարարել էր, որ իմ քայլի մի քանի падգամավոր պատրաստ է վայր դնել մանդատը, եթե նույնն անեն նաև լուսավոր Հայաստանի մի քանի падգամավոր։ Առաջին հերթին Մարուկյանը։ Այսօր Մարուկյանի մտածումների վերաբերյալ ազգային ժողովի միջանցքում լրագրողները հարցեր են ուղել Լիլիթ Մակունցին։ Մեր մանդատները ինչի դնենք, ում ենք խփել, մանդատ եք ուզում, մանդատ չեք ստանալու, մանդատը մենք դնենք որ ինչ, մենք բռնության զոհնենք։ Միակ քաղաքական հատվածը վերաբերում էր մանդատները վայր չդնելու արձագանքին, որը մենք բոլորս լսեցինք։ Մենք երեք հստակ ձևակերպեցինք անելիքները երկուստեք, այսինքն առաջարկը, թե ինչպիսի քաղաքական հետևանք պետք է ունենա, մեր առաջարկը ինչպիսին է։ Ակնհայտ է եւ բոլորիս համար ակներև է, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը հանրային կերպով չընդունեց իր, այսպես ասած, մեղքի մասնաբաժինը տեղի ունեցած միջադեպի առնչությամբ եւ նախորդող իրադարձությունների առնչությամբ, որը հանգեցրել է դրան։ Ես լիահույս եմ, որ այնուամենայնիվ Լուսավոր Հայաստան խմբակցությունը խմբակցության շրջանակներում իրենք ուղղակի գործընկերներով շփվելիս հետևություններ կանեն տեղի ունեցած միջադեպի հետ կապված, եւ ես հույս ունեմ, որ մենք բոլորս կվերադառնանք եւ իրենք կվերադառնան բովանդակային դաշտ քննարկումների։ Ազգային ժողովի իմ քայլը խմբակցության պատգամավոր Բաբկեն Թունյանը կորոնավիրուսի թեստ է հանձնել 3 խորհրդարան մուտք գործելիս Թունյանը 37 աստիճան ջերմություն էր ունեցել։ Այլ սիմպտոմներ չունեի, բայց ապահովության համար գիշերը կորոնավիրուսի թեստ հանձնեցի։ PCR թեստի պատասխանը քիչ առաջ ստացա, բացասական է։ Ըստ երևույթին նախորդ օրը մրսել էի գրել է պատգամավորը։ Քնչական կոմիտեի տեղեկացնում են, որ Գավառում տեղի ունեցած դեպքերի առիթով հարուցված քրեական գործով մեկ մարդու սպանության փորձի մեղադրանքի առաջադրվել։ Նա կալանավորվել է։ Այս պահի դրությամբ մեղադրանքի առաջադրվել 23-անձի 4-ի վերաբերյալ որոշում է կայացվել նրանց ձերբակալելու մասին։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հայտնաբերվել են միջադեպին և փոխհրաձգությանը մասնակցած անձանց ավտոմեքենաներից 10-ը, որոնք խուզարկվել են և դրանցով նշանակվել են մի շարք փորձաքննություններ։ Հայտնաբերվել է նաև դեպքի ժամանակ նշված անձանց մոտ գտնված զենքերից 2-ը, որոնցով ևս փորձաքննություններ են նշանակվել։ Շանթի եթերում լրատվությունն այսքաններ, թողարկումը կշարունակենք արդեն Շանթ Նյուզի եթերում և կխոսենք այս թեմաներից։ Դմիտրի Պեսկովը վարակակիր է, կորոնավիրուսով վարակվելու մասին հանրությանը տեղեկացրել է հենց ինքը Պուտինի խոսնակը։ Թուրքիայում կպահպանվեն կարանտինային խստացումները հաջորդ երրորդ պարետային ժամը 20 մայիսի 16-ից։ Արտակարգ պատահար Սանկտ Պետերբուրգում հիվանդանոցներից մեկում հրդեհ է բռնկվել, կան զոհեր ու վիրավորներ։